Հայաստանի 1000 հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար սեպտեմբեր ամիսների տվյալներով 53-րդ հորիզոնականը զբաղեցնում է բանկային ոլորտում գործունեություն իրականացնող Արջին Բանկ Փակ Բաժնետ իրական ընկերությունը։ 9 ամսում ընկերությունն ընդհանուր առմամբ վճարել է 2,787,177,000 դրամ հարկեր, դուրքերի գծով վճարումներ չունեն։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 824,843,000 դրամ շահութարկի գծով է վճարել 1,573,773,000 դրամ եկամտահարկի գծով, 85,258,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով և 303,333,000 դրամ այլ հարկեր և վճարներ են ուղղարկել պետական բյուջեը։